ասեմ, բայց նաև տեղականի հնարավորությունը 21 մետրանում, 96 թվականի դերմունքն առաջին դերը։ Եվ եթե ընդհանուր մենք նահատենք տեղական հնարավորությունը 20 տարիները, ապա մենք խորքային համակարգից գալով ունեցել ենք երկու հիմնական խնդիր։ Դա տեղական իսկապես ինքնուրույն տեղական իշխանությունների մեջ, որովհետև խորքային տարիների մտածողությունը ծեր անդրում է, տեղական իշխանությունը կենտրոնական իշխանության շարունակությունն է։ Եվ եթե դուք հետևում եք, մինչև հիմա շատերի մոտ այդ մտածողությունը պահպանվել է, այսինքն կարծես կցող կլինեն այդ մտածողությունը գնում է, և առաջին խնդիրը դա է, և երկրորդը, որ ապակենտրոնացում իրականացի։ Եթե մենք այսօր փաստացի գնահատում ենք ապակենտրոնացման մակարդակը, ապա դա հանրային ռեսուրսներով, ապա պետք է փաստենք, որ 90% հանրային ռեսուրսները ծախսում են ճգնաժամի շարքում։ Այս երկու ինդիկատորներով պատկեր են։ Հիմա այս ընտրությունների հիմնական գնահատականները ներկայացված։ Երկրում քաղաքական համակարգապահպանությունը տեղի ունենում, և այս համազեկստում շատ կարևոր է, որ մենք մի քանի ասպետներ ուշացնենք։ Առաջինը սահմանադրական փոփոխությունները, որով, ինչպես դիտեք, նաև տեղական ինքնակառավարման, հատկապես ամենքի ղեկավարների ընտրության հարցում տեղի ունեցավ 50% փոփոխություն։ Սահմանվեց, որ ամենքի ղեկավարը կարող է ընտրվել Երևանի և Անուղակի ազգային ժողովի ծնողության հայոց ժողովրդական։ Սա, այսինքն պետք է գնահատենք այս առաջինը այս մոտեցումը, որովհետև սա ընտրական համակարգը տեղական ինքնակառավարումը փոփոխելի է դարձնում, այնքան էլ ցանկալի չի, այսինքն տեղական իշխանությունների ու համակարգի շահերի տեսանկյունից։ Տեղական եք համարում, թե ոչ տեղական? Ոչ, ոչ, այսինքն ցանկալի է, որ օրենսդրության ու հատկապես համանախությունը միանշանակ սահմանվի, որովհետև դա ընտրական մշակույթի նաև ձևավորման հարց է, ինքնուրույնության հարցի, որ նշեցիք, հատկապես դրա հետ կապված, որովհետև նաև կարող է ազգային ժողովի ձևավորել մի մեծ համակարգ, որ համարի, որ համակարգի ղեկավարները ընտրվում են Անուղակի, հաջորդ ընտրական ցիկլի ձևավորել մեկ այլ մեծ ամսություն և փոխի համակարգ, այսինքն կայուն ընտրական համակարգի առկայության խնդիրը։ Երկրորդը ընտրական օրենսգրքի հետ կապակցման փոփոխությունների մասով, այսինքն նախ առաջինը, որ համամասնական ընտրությունների այն նորամուծությունը, որ Գյումրի ու Վանաձորում բացի Երևանից իրականացումը, սա բավականին դրական քայլ է։ Մեր տեսակետը մշտապես եղել է միության, և մենք ինքն դա առաջարկել ենք կառավարությանը, որպեսզի օրինակ 5000-ից ավելի բնակչություն ունեցող համայնքներում ավականու ընտրությունները անցկացվեն համամասնական ընտրական։ Այսինքն համայնքի ղեկավարի ընտրությունները ուղիղ ընտրական համակարգով, որը ձեռքբերել ենք, նաև դրանից հետ քայլելը արդյունքում նահանջ քայլ կլինի, բայց ավականու ընտրությունների համար տեսանկյունից կարող է կենտրոնական իշխանությունը քաղաքական ընտրություն ավելի համարձակ քայլ կատարել, մանավանդ որ քաղաքական ընդհանուր համակարգը փոխվում է, և դրանք պետք է փոխկապակցվեն։ Ընտրական օրենսգրքի տեսանկյունից էլ մենք ունենք մի քանի խնդիրներ, որ կուզեմ շեշտադրեմ։ Առաջինը, ընտրությունների կազմակերպման օրվա հետ կապված, եթե գիտեք, մենք ունեցել ենք 7 ընտրաշրջան, սկզբում 3 տարի ժամկետով, հետո 4, հիմա արդեն 5, և առաջին տարիներին մենք ունենք ընտրությունների միասնական որոշ, առաջին ընտրությունները նոյեմբերի 10-ն էր, և հիմա մենք ունենք փուլային ընտրական համակարգ։ Շատ կարևոր է տեղական իշխանությունների ինքնության տեսանկյունից, և դա միշտ մենք էլ ենք շեշտել եվրոպական կառույցներն են, որ Հայաստանում տեղական ընտրությունները կունենան մեկ միասնական ընտրական կոչ։ Դրան հասնելու մեխանիզմը օրենսգրական կարգավորումը կան, և դա շատ կարևոր է։ Եվ երկրորդ հանգամանքը ընտրական օրենսգրքի հետ կապված, գիտեք, որ կա նորմ սահմանափակում, որով համայնքներում ընտրությունների հետ կապված պահանջվում է, որ միջև գրանցման պահը առնվազն 2 տեխնացու լինել։ Սա առաջ է բերում ընտրական պրոցեսի արշեք զրկման, այսինքն միտումը նաև, որպեսի մրցակցայնություն առաջացվի, մրցակցայնության մասին ենք խոսենք, բայց սա նաև բերում է մի երևույթ, որ ապահովելու համար օրենսդրության հետ պահանջը շատ համայնքներում ձևականորեն առաջադրում են տեխնացումներ, աշխատակից, գործընկեր, տեղակալ, ու